Այսօր մեր մեդիա գիդը ֆուտբոլային մեկնաբան Արման Աբելյանն է։ Մենք զրուցելու ենք օբյեկտիվության անաչառության սպորտային լրագրության մասին։ Ողջույն, Արման։ Բարձրաց։ Արման, օրինակ ցույց լուսաբանող լրագրողների օբյեկտիվությունը չափվում է նրանց անաչառությամբ, էմոցիաներ չցուցադրելով։ Հնարավոր է օբյեկտիվ լինել, երբ քո աշխատանքի մեծ մասը էմոցիոնալ պրոցեսի հետ է կապված։ Ինձ թվում է պարտադիր է լինել օբյեկտիվ, իհարկե լրագրության մեկնաբանության մեջ կան նաև առանձնահատուկ դեպքեր, օրինակ եթե դու լուսաբանում ես քո երկրի թիմի հավաքականի խաղը կամ մրցելույթը, այդտեղ կարող ես ինչ-որտեղ անաչառ չլինել հասկանալի պատճառներով, բայց մնացած դեպքերում դա պարտադիր է, որովհետև տարբեր ակումբներ իրենց երկրպագուական խմբեր ունեն, մեկը մի թիմի հաղթանակն է ցանկանում, մեկը մյուս, եւ այստեղ մեկնաբանի աշխատանքը, լրագրողի աշխատանքը նաև դրանով չափվում է, այսինքն եթե դու մի փոքր համակրանք ցույց տաս, արդեն քեզ կսկսեն քննադատել։ Այդ չափելիության մասին, հա, երեք բան, որ կօգնեն ճանաչել մեզ լավ սպորտային մեկնաբանին, երեք հատկանիշ։ Դե նախ նրա ձայնը, առոգանությունը, նաև բառապաշարը, այսինքն ինչպես է մեկնաբանում, երկրորդը գիտելիքները, ինչպես է պատրաստվել տվյալ ռեպորտաժին, ինձ թվում է մի քանի րոպեն բավական է դա հասկանալու համար, արդյոք նորմալ պատրաստվել է եւ տեղյակ է ընդհանուր թե ոչ, ու երրորդն էլ երևի հենց անաչառությունը, իհարկե այստեղ ամեն մեկն իր յուրահատուկ մոտեցումն ունի, մեկը ունի սիրած թիմ, մյուսը օրինակ ավելի ընդհանուր է նայում, այսինքն ինչ-որ թիմի չի երկրպագում, մեկնաբանների մասին է խոսքը, մարդկա, որ կարողանում է այդ ամենը զսպել եթերում։ Ամեն դեպքում դա գլխավոր նախապայմաններից մեկն է, որևէ համակրանք ցույց չտալ, օրինակ թիմերից որևէ մեկի նկատմամբ կամ մարզիկներից որևէ մեկի։ Facebook-ում մեկնաբանում են մեկնաբանների մեկնաբանածը ու հաճախ ձեր սպորտային լրագրողների հանդեպ շատ խիստ են լինում։ Ինչ ես կարծում, ինչով է սա պայմանավորված։ Որովհետև մարզասերները շատ են, հատկապես ֆուտբոլասերները, եւ շատերը նույնիսկ ոչ թե ուշադիր, օրինակ ֆուտբոլին են հետևում, ֆուտբոլ են դիտում, այլ սպասում են մեկնաբանի սխալին, հասկանալի է, որ 90 րոպե ուղիղ եթերում, երբ դու ճունես սցենար, այսպես ասած, ամեն ինչ քո աչքերի առջև է տեղի ունենում, դու կարող ես նաեւ սխալվել, եւ այդ ամենը մարդիկ կան, որ որսում են։ Իհարկե այստեղ կընդգծեմ, որ սխաներից խուսափել հնարավոր չէ, ու եթե քեզ ճիշտ, այսպես ասած, նկատողություն են անում, դա պիտի ընդունես։ Օրինակ 4.5 տարի առաջ, երբ առաջին անգամ էի աշխարհ առաջացում մեկնաբանում, եղան դիտողություններ, ճիշտ այդ պահին ես լրիվ չէի գիտակցում, բայց հետո հասկացա, որ շատ ճիշտ բաներ կային, ու որը կիրառեցի արդեն այս անգամ այս առաջացումում, այսինքն պետք է օբյեկտիվ քննադատությանը նորմալ վերաբերվել։ Իսկ այ ոչ օբյեկտիվ քննադատության մասին, հաճախ երբեմն բանը հասնում է անձնական վիրավորանքներին, օրինակ ես այդպիսի գրառումներ տեսել եմ, այս դեպքում ո՞նց եք հաղթահարում ձեր մասնագիտության կողմնակի էֆեկտները, այսպես ասած։ Հա, կարող են այդպիսի դեպքերը լինել, ուղղակի պիտի այսպես ասած անտեսել, որովհետև նորմալ է, եթե դու ելույթ ես ունենում, եթեր ես մտնում հազարավոր, օրինակ միլիոնավոր մարդկանց առաջ, պարզը, որ շատերին կարող է դուր չգալ դա, այսինքն բոլորը չեն կարող քեզ սիրել կամ ընդունել, նույնը ֆուտբոլիստների դեպքում է, նույնը մարզիչների դեպքում է, հիմա որ ֆուտբոլիստին էլ նայենք, կլինեն մարդիկ, որոնք նրան չեն սիրի, այսինքն սա նորմալ մոտեցում է, ուղղակի այստեղ նորից հարցը ինչ պատճառներ են բերում, ինչ փաստարկներ, թե որն է քո սխալը։ Եթե կա օբյեկտիվություն, մեծ հաճույքով կարելի է ընդունել, նիսկ քննարկել մարդկանց հետ, ունեցել եմ ես այդպիսի դեպքեր, շատ մեծ հաճույքով լսում եմ, որտեվ ուզում եմ սխալները իմանալ, բայց եթե արդեն այդ դաշտը տեղափոխվում, ընդամենը մնում է հոգեբանորեն ամուր լինել ու շարժվել առաջ։ Դու նշեցիր, որ շատ կարևոր է խաղից առաջ մեկնաբանին էլ պատրաստվելը։ Ինչ է նշանակում պատրաստվել ֆուտբոլային հանդիպմանը մեկնաբանի համար։ Այստեղ կարևոր է, թե արդյոք դու շատ ժամանակ հետևել ես տվյալ թիմերին, թե ոչ, կարող է լինել օրինակ հանդիպում, երբ առաջին անգամ ես այդ թիմերի խաղը մեկնաբանում։ Տվյալ դեպքում մոտեցումները տարբեր են, մարդկա ավելի շատ ուշադրություն է դարձնում ֆուտբոլիստներին, նրանց օրինակ խաղադաշտից դուրս ինչ են անում, ինչ չեն անում, մարդկա ուշադրություն է դարձնում ավելի շատ մարտավարության այդ տակտիկային, մարդկա փաստերին, այսինքն ավելի շատ սիրում է եթերը, այսպես ասած, ողողել տարբեր հետաքրքիր փաստերով։ Կոնկրետի մոտեցումը այն է, որ գլխավոր այն է, ինչ տեղի ունենում խաղադաշտում, այսինքն ինչքան էլ շեղվես, փորձես հետաքրքրացնել նաև ռեպորտաժը այլ թեմաներով,
կարևորը դաշտում տեղի ունեցողն է։ Ու իմ խորին համոզմամբ չկա անհետաքրքիր ֆուտբոլային խաղ, եթե մեկնաբան այդ թիմերին լավ է ճանաչում ու գիտի նրանց տակտիկան, գիտի ֆուտբոլիստների ուժեղ թույլ կողմերը ու ամեն ինչ, նա կարող է շատ լավ մատուցել ցանկացած հանդիպում։ Արման, իսկ ճիշտ է, որ հայ մեկնաբաններն ավելի բարձր են գոռում գոլ, երբ խփողը Մեսսին է։ Օրինակ Ռոնալդուի գոլի ժամանակ էլ մյուս կողմն է քննադատում, դա շատ նուրբ հարց է։ Այդ Ռեալ Բարսելոնան, Մեսսի, Ռոնալդուն ու մնացածը ինչ էլ անես, դա զգալու են ինչ-որ մարդիկ, ասելու են նրանը երկրպագում, նրանը երկրպագում։ Կարծում եմ կոնկրետ Արգենտինայի կազմում գլխավոր աստղը Մեսսին է, եւ Մեսսին է խաղադաշտում անում այնպիսի բաներ, որ ուրիշները օրինակ չեն կարողանալ։ Կոնկրետ Արգենտինայի կազմում բնական է, որ արձագանքը մի փոքր այլ է լինում։ Կոնկրետ վերջին ռեպորտաժներում իմ գործընկերները խաղերը մեկնաբանում էին հենց ստադիոնից, և այդտեղ էմոցիաները քառապատկվում են, այնպես որ ես կարող եմ հասկանալ, որ ինչ-որտեղ ավելի բուրըն է ստացվում։ Սպորտային լրագրության մեջ fake news կա, եթե այո, ինչպես է դա դրսևորվում։ Իհարկե, ավելի շատ դա կապված է լինում երկու հանգամանքի հետ։ Առաջինը ֆուտբոլիստների, մարզիկների անձնական կյանքն է, գիտենք, որ իհարկե Հայաստանում դա չկա, բայց արտերկրում այդ պապարացիների մշակույթը հետևում են ամեն ինչին, օրինակ թեկուս Ռոնալդուի վերաբերյալ վերջին շրջանում հատկապես ավելի շատ խոսում է ոչ թե նրա խաղի մասին, այլ խաղադաշտից դուրս ինչ է տեղի ունեցել, նրա անձնական կյանքում նաև վերջին շրջանում ողբերգություն եղավ եւ այլն, դա ամենա այդպես առանձնացողն է, ու նաև շատ քննարկվում են տրանսֆերային նորությունները։ Տրանսֆերային պատուանը երկու անգամ է բացվում, ամռանն ու զմռանը, եւ շատ ասեկոսներ են լինում, ով ուր է գնալու, ում հետ է պայմանագիր կնքելու, ինչ տրանսֆերային արժեքով, որքան աշխատավարձ է ստանալու։ Նույնիսկ այս ամենը ավելի բուրն է քննարկվում, քան բուն ֆուտբոլային հանդիպումները։ Շատ թեժ հատված է, ու հիմարավան թիմա գները աստղաբաշխական ուղակի չափերի են հասել, միջակ ֆուտբոլիստը կարող է գնահատվել 50-60 միլիոն, դա էլ իր պատճառներն ունի, որովհետև շեյխերն են ներխուժել ֆուտբոլ, այլ հարուստ անձինք ու միջին արժեքը բարձրացել է։ Այսինքն այս ամենը այն գլխավոր թեմաներն են, որոնք կարող են անընդհատ շահարկվել։ Մենք կարող ենք մի պատուհանի ընթացքում լսել այս ֆուտբոլիստը գնում է այստեղ, հետո այս թիմ, հետո այս թիմ, չէ՞, բայց այս թիմ է գնում, հետո այն, ու իրականում նա ոչ մի տեղ էլ չգնա։ Իսկ ինչպես եք դուք ճշտում այդ օրինակ, երբ որ մենք քաղաքական դաշտի որևէ ասեկոսը ենք լսում, զանգում ենք խոսնակին, ճշտում ենք, դուք ինչպես եք ճշտում։ Դե Հայաստանում հայկական ակումբների դեպքում դա կարելի անել, բայց ինչ վերաբերում է արտասահմանին, շատ լավ գիտենք լրատվամիջոցների աշխատանքը, այսինքն գիտենք ում վստահել, ում չվստահել։ Օրինակ անգլիական պարբերականների մի մասը անաչառ է տեսանկյունից, մյուս մասը ավելի շատ դեղին մամուլ է։ Եթե իսպանականին անդրադառնանք, օրինակ, այնտեղ կոնկրետ ուղղվածություն կա, օրինակ Մադրիդյան պարբերականները եւ կատալոնական։ Օրինակ, եթե Մարկան գրում է Մադրիդի Ռեալի մասին, դա 99%-անոց ճշմարտություն է, կամ Մունդո Դեպորտիվոն Բարսելոնայի մասին։ Բայց եթե հակառակն է լինում, օրինակ Մարկան Բարսելոնայի մասին, այդտեղ գուցե կարող ես մի փոքր կասկածել։ Այսինքն այստեղ այդ լրագրողը պիտի շատ լավ ծանոթ լինի, որ պարբերականը ինչ ուղղվածություն ունի, ինչն է ավելի շատ լուսաբանում, ու դա ինֆորմացիա կտա ավելի շատ հավատալ թե չհավատալ։ Արման, ինչքան հումորով կարող է լինել ֆուտբոլային մեկնաբանը ուղիղ եթերում։ Էլի կախված է ոչից, օրինակ կան մեր մեկնաբաններից, որ սիրում են այդպես խաղատանել, ու մարդկանց խումբ էլ կա, որոնց դուր է գալիս։ Կոնկրետ իմ դեպքում ես օրինակ առաջ փորձում էի ավելի շատ անել հումոր, ու հետո հասկացա, որ շատ զգույշ է պետք լինել, մինչև 100%-ով համոզված չլինես, որ դա շատ ճիշտ պահին է, ճիշտ տեղում ու ճիշտ կընկալվի, ավելի լավ է չանես հակառակ պարագայում։ Օրինակ դեպք եղել է, որ ես մի եթերի ժամանակ դա մի փոքր չարաշահել եմ, ճիշտ է հետո եմ դա հասկացել, ու հիմա փորձում ավելի զգույշ լինել, որովհետև կարող է սխալ ընկալվել, որովհետև կարող է պարտվող թիմի երկրպագուն, դա շատ ցավոտ ընդունել, շատ երկար ճիշտ այդ ուղի եթերում չունես այդ ժամանակը,
Բայց պիտի ահավոր զգույշ լինես, այլապես կարող ես, օրինակ 88 րոպե ամեն ինչ ճիշտ անել, այդ մեկ հումորը անտեղի անել եւ ամեն ինչ ջուրը գցես։ Իսկ ո՞նց ես հասկացել, որ չարաշահել ես, հետո քո մեկնաբանած խաղերը նայում ես։ Այո, դրանից եմ նաեւ հասկացել, դու կարող ես տեմպի մեջ ընկնել, մի անգամ, երկու անգամ հասկանաս լավ է ստացվում, էլի անես, բայց հետո փորձել եմ փոխել իմ ոճը, հիմա արդեն հստակ գիտեմ ինչ եմ ուզում, ինձ համար ռեպորտաժի ժամանակ ամենակարևորը խաղադաշտում տեղի ունեցողն է, ամենակարևորը ընդհանուր ֆուտբոլում հոգեբանությունն է, բայց մենք օրինակ չենք լինում թիմերի հանդերձարաններում, չենք զրուցում ֆուտբոլիստների հետ, ու շատ դժվար է հասկանալ ինչ է այնտեղ կատարվում։ Մենք տեսնում ենք խաղադաշտը, այնպես որ մեզ մնում է վերլուծել թիմերի խաղը, մարտավարությունը, ֆուտբոլիստների խաղը, չեմ ասում վերածվել մարշի կամ մեզ դնել մարշի տեղ, սակայն կողքից բազմաթիվ հետաքրքիր նյուանսներ կան, որ կարելի է ներկայացնել հեռուստադիտողին։ Շատերը օրինակ, եթե այսպես նայենք, մտածում են, որ եթե թիմը կոնկրետ խաղում հաղթել է, ապա հաստատ արժանի է հաղթել, բայց օրինակ ֆուտբոլում լինում են դեպքեր, երբ այլ գործոններ են ազդում, նույն կարող է լինել մրցավարություն, կարող է լինել գոլային պահերը չիրացնել, դա պիտի բացատրի արդեն մեկնաբանը։ Հումորի մասին հարցից գանք լեզվի մասին հարցին։ Շատ մեկնաբաններ բողոքում են, որ հայոց լեզուն այնքան էլ հարմար չէ ֆուտբոլ կամ սպորտի այլ ոլորտներ մեկնաբանելու համար։ Ինչու՞ մեր ոսկեղենիկ մայրենին հարմար չէ սպորտային մեկնաբաններին։ Որովհետև մեր խոսակցական լեզուն եւ եթերի լեզուն շատ տարբեր են, կարելի ասել երկու տարբեր լեզուներ են։ Օրինակ ռուսները այդ խնդիրը չունեն, բրիտանացիներն էլ չունեն, եւ նրանց համար ավելի հեշտ է նույն հումորներն էլ այնտեղ անելը ավելի հեշտ է, ավելի տեղին է ստացվում, քան մեզ մոտ։ Իհարկե ես չէի ասի, թե մեր բառապաշարը աղքատիկ է, ուղղակի այդ ամենից պետք է օգտվել, պետք է տիրապետել։ Ֆուտբոլում իրավիճակներ կան, որ անընդհատ կրկնվում են, այսինքն կան ընդհանուր սկզբունքներ խաղային, որ ամեն խաղում կարելի է նկատել։ Դրա համար օրինակ փորձում եմ տարբեր իրավիճակների համար նոր բարեր գտնել, ոչ շատ, այսպես ասած, փախած, բայց բարեր, որոնք գեղեցիկ են, քիչ են օգտագործվում, ինձ թվում է նորմալ պրակտիկա է։ Այդ առումով հայոց լեզուն օգնում է, շատ գեղեցիկ բարեր կան, բայց էլի նշեմ, որ խոսակցականն ու եթերայինը երկու տարբեր լեզուններ են, դա շատ է խանգարում։ Քանի սպորտաձև կարող եմ մեկնաբանել, մեկ սպորտային մեկնաբան, օպտիմալ ինչ-որ թիվ կա։ Իմ կարծիքով ամենաշատը օրինակ երկուսն է, այսինքն դու կարող ես շատ մարզաձևերի տիրապետել ընդհանուր, սակայն խորացած երկուսից ավելի իմ կարծիքով պետք չէ, ավելի լավ է երկուսը լինի, դու խորանաս օրինակ ֆուտբոլի պարագայում, թվում է թե հեշտ է ֆուտբոլը հասկանալ, անուններ ֆուտբոլիստների, մի քանի ինֆորմացիա ու վերջ, բայց ամենևին այդպես չէ, որքան լինում ես ֆուտբոլում, փորձում ես ուսումնասիրել, ավելի խորանալ, հասկանում ես, որ շատ-շատ տեղ կա նույն մարտավարության մեջ, ֆուտբոլը հասկանալու մեջ, մարուքներ շատ-շատ են, այսինքն ավելի լավ է դու այդ 1-2-ին լավ տիրապետես, օրինակ ֆուտբոլին ու թենիսին, քան թե ամեն ինչից մի քիչ ու այդպես էլ ինչ-որ մեկի մեջ լիարժեք չկատարելագործվես։ Ինչ տարբերություն կա ֆուտբոլային հանդիպումը դաշտից մեկնաբանելու ու էկրանների առաջ մեկնաբանելու միջև։ Շատ մեծ տարբերություն կա, առաջինը էմոցիոնալ առումով, դու զգում ես այդ ստադիոնի մթնոլորտը կամ նայած ինչ մարզաձև ես մեկնաբանում, երկրպագուների աջակցությունը, երկրորդը, օրինակ ինչու եմ սիրում շատ հետևել Հայաստանի առաջնությանը, որովհետև դա միակ ձևն է ստադիոնից դիտելու հանդիպումներ։ Ստադիոնից դու տեսնում ես ոչ թե այն, ինչ քեզ ցույց է տալիս ռեժիսորը, այլ դու տեսնում ես այն, ինչ քեզ է անհրաժեշտ ամբողջ խաղադաշտը։ Ես քիչ առաջ երբ խոսում էի ֆուտբոլում խորանալու մեջ այդ թեմայով, հենց դա նկատի ունեի, այսինքն դու կարող ես ստադիոնով նայելիս տեսնել ֆուտբոլիստը նաև առանց գնդակի ինչ է անում, որովհետև խաղի ընթացքում նրա մոտ կարող է 2-3 րոպե գնդակը լինել, այդ դեպքում ինչ է նա անում մնացած 86-87 րոպեներին, դու ամբողջ շարժն ես տեսնում թիմի, երբ ստադիոնից ես մեկնաբանում, ու նաև շատ հեշտ է այդ դեպքում հասկանալ թիմը ինչ սխեմայով է խաղում, ինչ մարտավարությամբ է խաղում, շատ ավելի հեշտ է, քան էկրանի դիմաց գտնվելիս։ Իսկ խաղի ժամանակ ֆուտբոլիստների անուններ փոթելը նորմալ է։ Դե 1-2 անգամ կարող է լինել, մանավանդ երբ երկու անուն իրար շատ նման է, երբ անընդհատ տալիս ես դու էլ մտնում ես խաղի մեջ, երբեմն դու էլ չես գիտակցում, օրինակ հետո կարող ես մտածել, ինչպես ես կարող եմ այս մեկի անունը շփոթել,
Օրինակ լսել եմ կարծիքներ, որ մեկնաբանները խաղի ժամանակ տեսնում են, իրենց մոտ գրում է, թե գնդակը ում մոտ է, այդպես են տեսնում, ընդհանրապես այդպիսի բան չկա, դա միայն համակարգչային խաղերում է, երբ ցույց է տալիս գնդակում, մոտով հարվածեց. Պարզապես դա այս մասնագիտության առանձնահատկություններից մեկն է։ Դու ինչ-որ չես աշխատում դրա վրա, որ զգաս ում մոտ է, դու դա հասկանում ես դիրքից, հասկանում ես նրա շարժու ձևից, գնդակը ընդունելու ձևից, վատագույն դեպքում ուղղակի մարզաշապիկի համարից շատ արագ կարող ես հասկանալ։ Սպորտային մեկնաբանները խմբագիր ունենում են Արման, մարտով իրենց ուղղորդում է, ասում է ինչպես սկսել, ինչպես ավարտել ընթացքում, ինչ անել, թե ամեն ինչ մնում է ձեր վրա։ Չէ, իհարկե կան ցանկացած մեկնաբանական խմբագրությունում միշտ կա գոնե մի մարդ, որ այդ ամենը վերահսկում է, նա է քո սխալները քեզ ասում, քեզ ուղղորդում, իհարկե դա շատ ավելի լավ է անել հանդիպումներից հետո, օրինակ ընդմիշմանը, եթե քեզ ասեն քո սխալները, կարող ես մի փոքր հուսալքվել, ինչ-որ հոգեբանական սկսես ավելի զգույշ անել ամեն ինչ, որ չսխալվես ու դա քեզ խանգարի կաշկանդի եթերում, դրա համար օրինակ ում հետ աշխատել եմ, համարյա բոլորը հանդիպումներից հետո են իրենց դիտարկումները արել, դա իհարկե կարևոր է։ Ամեն դեպքում գլխավոր խմբագիրը մեկնաբանի համար այդ ինքը պետք է լինի, ինքը միշտ ամենալավն է գիտակցում, լավ է վարել, թե վատ է վարել։ Ու եզրափակիչ, հարցը աշխարհի առաջնության եզրափակչի մասին է, ինչպիսի խաղեր քո պրոֆեսիոնալ գնահատականով։ Շատ դրամատիկ հանդիպում էր, այնտեղ Ֆրանսիայի այդ առաջին 11 մետրանոցներ մի փոքր կասկածելի, երբ նշանակվեց Արգենտինայի օգտին, դա փոխեց խաղի ընթացքը, սակայն չի ասի, թե Արգենտինան դրա շնորհիվ էր առավելություն ստացել։ Ավելի քան 1 ժամ Ֆրանսիայի հավաքականը նույնիսկ հարված չէր կատարել Արգենտինայի դարպասի ուղղությամբ, ու այնտեղ խաղը փոխեց Կիլյան Մբապեի ֆենոմենը, նրա 2 գոլերը, հետո 1 գոլը արդեն լրացուցիչ ժամանակում։ Ամեն դեպքում կարծում եմ ընդհանուր առմամբ Արգենտինան ավելի արժանի էր ընդհանուր մրցաշարով, այստեղ խոսքը միայն Մեսսի գործոնի մասին չէ, այո, նա կրկին հանճարեղ ֆուտբոլ խաղաց համարյա բոլոր հանդիպումներում, բայց Արգենտինան հաղթեց թիմային խաղի շնորհիվ, այնտեղ բազմաթիվ խաղացողներ կային, որոնց շատերը մինչև մունդիալը չէին էլ ճանաչում, բայց նրանք օգնեցին Մեսին, Մեսին էլ օգնեց թիմին ու նրանք հասան հաջողության։ Շնորհակալություն Արման, որ այսօր մեզ օգնեցիր հասկանալ սպորտային մեկնաբանի աշխատանքի նրբությունները։ Շնորհակալություն։ Մեր հյուրն այսօր ֆուտբոլային մեկնաբան Արման Աբելյանն էր։